երբ այսպիսի թեք գծեր առաջացել առաջամասի հենց այս հատվածում, որտեղ ոտքն է այսենց սկսվում, եւ թեք գծեր է լարված առաջացել հետևամասի։ Լինում է այն դեպքում, երբ որ այստեղ առջևից մկանը ոտքի ավելի զարգացած է։ Այդ դեպքում հետևամասից նեղացնում են, առաջամասի դետալը լայնացնում են։ Նեղացնում են նաև ահա այս հատվածը և լայնացնում են ահա այս հատվածը, մի փոքր ուղղելով այստեղի կորը։ Ստացվում է, որ այստեղ լարված գծերը առաջանում է, որովհետև փոքր է, իսկ այստեղ ավելորդ այդ ծալքերը լարված առաջացել է, որովհետև ավելորդ կտոր կա այստեղ ծալքերը առաջացել։ Մնացած դեֆեկտները արդեն ուղղում են հարթուկի միջոցով, ձգելով և նստացնելով։ Այստեղ ձգում են, այստեղ նստացնում են։